Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր խոսենք նորից մի թեմայի շուրջ, մի հարցի շուրջ։ Էլի հետաքրքիր հարց է, ամենից կարևոր իմանալու համար, ամենից հասկանալու փրկության համար իմ քույր եւ եղբայրներ։ Եկեք հայր մերով աղոթ կանենք եւ կխոսենք այդ թեմայի շուրջ։ Ով հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը այսօր էլ մեզի տուր, եւ մեզ ների մեր պարգևը, ինչպես մենք էլ ներում ենք մեր պարտապաններին։ Ու մեզ փորձության մի տանիր, ապաչարից մեզի ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը, փառքը, ավիտյանս ավիտյանից։ Ամեն։ Ամեն։ Սիրելիներ, կարծում եմ հիմա այս հարցը Մեկ այսպիսի մի հարց ատվել, բարի օր, Արկադի եղբայր, մի այսպիսի հարց առաջացել, երբ որ Հիսուսը խաչվեց, եկեղեցու վարագույրները վերից վար պատառվեցին, սա ինչ է նշանակում, որ Աստված այլևս եկեղեցիներում չի, դա է նշանակում, կարդամ ես իմի, սա գրված է Մատթեոս ավետարանի 27-րդ գլուխ 50-53-րդ խոսքերում։ Հիսուսը դարձյալ մեծ ձայնով կանչեց եւ արձակեց հոգին։ Եվ ահա տաճարի վարագույրը երկու ճեղքվեցավ վերևիցը մինչև ցածը։ Եվ երկիրը շարժվեց, եւ քարերը պատառվեցան, եւ գերեզմանները բացվեցան, եւ շատ սուրբ ննջեցյալների մարմիններ հարություն առան։ Եվ գերեզմաներիցը դուրս գալով նրա հարությունից հետո սուրբ քաղաքը մտան եւ շատերին երևեցան։ Տեսեք, այստեղ էլի լիքը հետաքրքիր ու կարևոր բաներ կան, բայց հարց տվողը տալիս է մենակ վարագույնի մասին։ Լավ, մենք խոսենք ակիրճ ամեն այդ իմաստների մասին էլ։ Տեսեք, վարագույր, ինչ է նշանակում վարագույր։ Երբ որ Քրիստոսը մահացավ, խաչի վրա հենց մահացավ, երկիրը շարժվեց, քարերը պատառվեցին, գերեզմանները բացվեցին, սուրբ ննջեցյալները դուրս եկան գերեզմաններից, մտան սուրբ քաղաքը ու շատերին երևցան, երևացին շատ մարդկանց։ Բոլորն էլ հետաքրքիր են, այս բոլորն էլ, ինչ սուրբ ննջեցյալներ, գերեզմաններից ոնց դուրս եկան, ինչ քար պատառվեց, երկիրը ոնց շարժվեց, երկիրը անընդհատ շարժման մեջ է, պտտվում է, անընդհատ պտտվում է, եթե մենք գիտենք աշխարհագրությունից այդ ամենը։ Մի խոսքով, լավ։ Վարագույր հասկացողությունը սիրելի հարց տվող, տեսեք, հին ուխտի մեջ Աստված պատվիրեց Մովսեսին, որ տաճար կառուցի իրան, այսինքն մի վրան էր պատրաստել, վրանի մեջ սրբություն էր դա, որովհետև տապանակը դրել էին վրանի մեջ ու այդ տապանակի դիմացը վարագույր էին քաշել, որ ամեն մարդ չէր կարա մտներ։ Վարագույրի այն կողմը չէին կարա մարդիկ մտնել, սուրբ մարդը քահանապետը պետք է մտներ տարին մի անգամ։ Հիմա եթե կարդանք Եբրայեցիների թղթի մեջ է գրված դա է։ Տեսեք, վարագույրը ինչ նշանակություն ունի վարագույր։ Երբ որ Քրիստոսը խաչվեցավ, երբ որ Քրիստոսը մահացավ խաչի վրա, վարագույրը պատռվեցավ։ Այսինքն ոչ թե պատռվեցավ Սուրբ Հոգին վարագույրի միջից դուրս եկավ, բանդարկված չէր Սուրբ Հոգին, որ պատառվեց, դուք սիրելի հարցնող ասում եք, էլ Սուրբ Հոգին եկեղեցում չի բնակվում, որ պատառվեց Սուրբ Հոգին դուրս եկավ, տես բան գրված չի Աստվածաշնչի մեջ։ Վարագույրը երբ որ պատռվեց, վերից վար պատռվեց, հակառակը, այնտեղ տապանակներ, 10 պատվիրանները, մանանայով լի 10 Ահարոնի գավազանը, 10 պատվիրանները, տախտակը, որ Աստված գրե տվել է, այդ բոլորը տապանակի մեջ է, սա է սրբության հոգի։ Եթե մենք ամենքի վրայով էլ մանրանանք, սիրելիներ, տեսնենք, որ բոլորն է սրբություն են։ Ահարոնի գավազանը, լուսավորվածի խոսքը, հանդիմանությունը կյանք է տալի, ծաղկում է։ Սա էլ է տաճարի սրբության մեջ է բնակվում, վարագույրի հետևում է բնակվում, որ այսօր շատ մարդիկ չեն կարողանում հասկանալ։ Վարագույրը, երբ որ մարդիկ օրենքով են պաշտում Աստծո, երբ որ օրենքը գիրն են պահում, Մովսեսի 5 գրքերն են պահում, որ Հիսուսն ասաց քննեք գրքերը, տեսեք, որ իմ մասին են խոսում այդ բոլորը։ Երբ որ
օրենքով են պահում Մովսեսին, այսինքն գիրքը Աստվածաշունչը, դա վարագույրը չի թողում այդ օրենք պահող մարդկանց, որ մտնեն սրբության սրբոց, ինչա նշանակում սրբության սրբոց, Սուրբ Հոգին, որտեղ ընդեղ է բնակված, այսինքն ամեն արդարություն տեսնող ու ճանաչող, չէին տեսնում, չէին ճանաչում, վարագույրը չէր թողում, որ իրանք մտնեին վարագույրի են կողմը, այսինքն, երբ որ շաբաթը մեկը խախտում էր, քարկոծում էին, անարագության մեջ բռնում, քարկոծում էին, գողության մեջ պատժում էին, նրանք սրբության սրբոցով, Սուրբ Հոգիով չէին վարվում, նրանք օրենքով գրով էին վարվում, տեսեք ես կարդամ ամենքի շինության համար սիրելիներ, Եբրայեցիների 9:1-5, 9-րդ գլուխ, 1-5-րդ խոսքերն եմ կարդում, տեսեք, իրա որ առաջի ուխտն էլ ուներ պաշտանմունքի իրավունքը, աշխարհական սրբարանը, այսօր մարդիկ եկեղեցիներում, որ օրենքով են պահում, գրված է, իրանց սրբարանը կա, Աստված չի անարգում դա, բայց դեռ իրանց համար Քրիստոսը հարություն չի արել, վարագույրը չի պատրվել, իրանք չեն կարող մտնել Սուրբ Հոգուն, սրբությամբ չեն վարվում, գրով են վարվում, հասկանում եք, մինչև վարագույրը, այսօր կան մարդիկ, որ սրբությունով, հոգիով չեն վարվում, եղբայր դու ես մեղ կորձիր ու պատժված ես, հասկանում եք, չեն մտնում սրբության սրբոցը, չեն կարողանում մտնել, որտև իրանց համար դեռ վարագույրը կա, դեռ վարագույրի են կողմը իրանք չեն կարող մտնել, տեսեք, ստեղ առաքյալն ասում է, իրավ առաջի ուխտն էլ ուներ իր պաշտանմունքի իրավունքը, աշխարհական սրբարանը, որովհետև առաջին խորանն այսպես պատվիրվեցավ, նրանում էր աշտանակը և սեղանը և հացի նվերը, սա կոչվում է սրբություն, տեսեք, աշտանակը, երբ որ լույս ես վառում, աշտանակը ճրագականն էր աշտանակի վրա, հին ուխտի մարդիկ, դեռ որ Քրիստոսը չի խաչվել իրանց համար, իրանց հասկացողության մեջ պաշտում են գրով Քրիստոսի, նրանք աշտանակ են, լույս են տալի, այսինքն իրանց մարմնով չեն գողանում, չեն խնվում, չեն ծխում, չեն հայոյում, լույս են տալի, շատ նուրբ, այսպես կվարվեն իրար հետ սրբությունով, դա աշտանակ խորհրդապատկերն է, որը վարագույրի այս կողմն է, նորից եմ ասում, սրբության սրբոցում չի այս կողմն է, մինչև սրբության սրբոցը հասնելն է, այդ խոնարհությունը, այդ հեզությունը, դա լույս տալը, ճրագի լույս տալը, սա կոչվում է սրբություն, իսկ երկրորդ վարագույրի հետևը մի խորան կար, որ սրբություն սրբությանց էր կոչվում, որը ուներ ոսկե բուլվարը, ոսկե բուլվարը, լեզուս մանեղա, բուլվարի մեջ խունկ էին ծխում, անուշահոտություն էր տալի, դա մենակ շնորհքով չի անուշահոտությունը, նաև սրտի մաքրությունն է անուշահոտությունը, տեսեք, ու դա ինչա սրտինը, որտեղ ասում է ոսկե բուլվարը, ոսկի էր, անառատ էր, մաքուր էր, թթխմորված չէր, երկաթ կավ պղինջ չկար նրա մեջը, մաքուր ոսկուց էր, մաքուր սրբության ազնիվ մետաղից էր այդ բուլվարը, մենք այսօր կարանք լույս տանք, խոնարհություն, հայ եղբայր ջան, քեզի սիրում եմ, բայց ոսկուց չլինի մեր բուլվարը, սրտի մեջ մենք ատենք իրան, դրա համար եթե ոսկու բուլվարն է, ուրեմն սրտով ենք մենք խոնարհ դրսով են, սա սրբությանն է, և ուխտի տապանակը ամեն կողմից ոսկով պատված, ուխտի տապանակը մի քիչ առաջ խոսացինք 10 պատվիրանները, գիրը, գրով գրված 10 պատվիրանները, դա ուխտի տապանակն է, որ նրանում կար ոսկե սափորը մանանայով, մանանան կերակուրն է, աստվածային խոսքն է, որ մենք ուտում ենք, մեր աղոթքի ժամանակ էլ ասում ենք, մեր ամեն օրվա կերակուրը օրեցօր մեզի տուր, մեր ամեն օրվա կերակուրը այսօր էլ մեզի տուր, նույնն այսինքն օրեցօր տուր մեզի, դա մանանան է, աստվածային խոսքն է, որը, տեսեք, թեև Հիսուսն ասեց մանանան կերան ձեր հայրերը, բայց մահացան, իսկ ինձի ով ուտի հավիտյան կապրի չի մահանա, մանանան գիրն է, օրենքն է, խոսքն է, աստվածային խոսքն է, որը նորից սրբության սրբոցի մեջ էր, որը Քրիստոսն էր, եթե վարագույրի այս կողմից ենք մենք նայում ընդե մանանա կա, դա օրենքն է, ասու խոսք կան դե, դա օրենքն է, բայց որ մտնում ես արդեն այդ մանանայի մեջ, տերում ես Քրիստոսն է, արդեն ասու խոսքը հոգին է, հոգիով է, Քրիստոսն էլ է մեր կերակուրը, դուք չմտածեք Քրիստոսը կերակուր չի, մանանան փոխվեց մարմնավոր կերակուրը, մարմնավոր գիրը փոխվեց հոգևորի, այսինքն մանանան Քրիստոսի,
Եվ Ահարոնի գավազանը, որը ծաղկեց, եւ ուխտի տախտակները, տեսեք, Ահարոնի գավազանն էլ որ ծաղկեց, Ահարոնը լուսավորված է բնագրով թարգմանվում։ Լուսավորված ուներ իր գավազանը։ Գավազան խորհրդապատկերը ծեծելու իշխանության խորհրդապատկերն է։ Այս գծի վրայով էլեկտրիշկեկն են անցնում շատ շուտ-շուտ։ Ու երբեմն պատահում է Ռասպիսյանյայի մեջ չկա, էլեկտրիշկեկից բացի պոեզներ են անցնում։ Քաղաքային, այսինքն Բելարուսիա գնացող եւ այլ, այս գծի վրա է այլ այդ պոեզները։ Դրա համար հաճախակի ես խափնվում եմ, այսինքն կարդում եմ, որ էլեկտրիշկեկի մեջ հատված պետք է լինի այսքան ազատ, մեկ է տեսնում ես պոեզ գնաց, էլեկտրիշկա չկա, բայց պոեզա գնում ձեները։ Դրա համար ես շուտ-շուտ են ասնում։ Լավ, մի խոսքով, տեսեք, Ահարոնի գավազանը ծաղկում է, լուսավորված, եթե դու լուսավորված մարդ ես, ասու խոսքով, քո այդ բուրվարով լույս ես տալի ասուն, համ ես տալի, հոտ ես տալի, ոսկի անոթ ես դու ասում մոտ, քո գավազանը ծաղկում է։ Այսինքն քո հանդիմանությունը գավազան ծեծի խորհրդապատկերն է, գավազանով ծեծում էին, գավազան իշխանության խորհրդապատկերն է, որ տեսնելով իշխանություն ունի իրան, այդ իշխանությունը իր օգտագործած իշխանությունը մարդկանց վրա, ասենք հովիվը օգտագործում է իշխանություն ունի մարդկանց վրա ուղղություն ցույց տալու, սխալներն ուղղելու, ոչ թե սխալ ճանապարհի մեջ առաջնորդելու, ճիշտ հասկացեք, այլ սխալները ուղղելու։ Երբ որ մեկը սխալ չի անում, արդեն հասել է հովիվի աշճանի, էլ ինչ ուղղի իրան։ Արդեն պետք է հովիվի հետ ինքը բարդ ասում, գոհանա ու ուրախանա։ Բայց քանի դեռ ինքը հոգևոր փոքր հասակի մեջ է, հովիվը իրավունք ունի գավազանով։ Այսինքն հանդիմանելով, կրթելով, դաստիարակելով առաջնորդի, սա է գավազանը, որը ծաղկում է, այսինքն հին ուխտի մեջ գրված Ահարոնի գավազանը ծաղկեց, էլ պտուղ էլ տվեց։ Այսինքն ծաղկելը հասկացողությունը խորհրդապատկերն էլ նա է, որ պտուղ տալու, որ այդ հանդիմանությունը հասնում է տեղ, ընդունում է այդ մարդը, հարվածում է այդ մարդուն ու արդյունքը տալիս է իր, պտուղը տալիս է, օգուտը տալիս է, բերք է տալի ինքը։ Այսինքն լսելով հանդիմանությունը ուղղվում է, շտկվում է, դառնում է ասում։ Ահարոնի հանդիմանությունն էլ սա է, գավազանի խորհրդապատկերը։ Տեսեք, եւ նրանից բարձր փառքի քերովբեները, որ Հովանի էին անում քավության վրա, որ նրանց պետք է չէ, որոնց համար պետք է չէ հիմա մանրամասը ասել։ Եվ նրանից բարձր փառքի քերովբեները, որ Հովանի են անում քավության վրա։ Տեսեք, այս տապանակի վրա, որի մեջ կար 10 պատվիրանները, մանանան, բուրվարը եւ 10 պատվիրանները, Ահարոնի գավազանը։ Դրանց վրա քավության քերովբեներն էին, ի՞նչ է նշանակում քավություն։ Երբ որ ամեն մի մարդ սխալվում է, թեկուզ քահանան, թեկուզ հովիվը, թեկուզ դու ամեն մի մարդ, մեզանից սկսած, սխալվում ենք, երբ որ զղջում ենք, քերովբեները Հովանի են ելնում, պահպանում են մեզի։ Պահպանում են մեզի ամուր։ Հիշենք մի հատ Աստվածաշնչից խոսք, երբ որ Դավիթը մեղք գործեց, Նաթան մարգարեն գնաց ու ասեց. մի մարդ կար եւ այլը, որ շատ հարուստ էր, շատ գառներ ուներ, հույր եկավ մեկ իր տունը, ուրիշի գառը վերցրեց, պատիվ տվեց այդ հույրին, ճամփեց այդ հույրին եւ այլը։ Դավիթը երբ որ ասեց մահվան արժանի, Նաթանն ասեց դու ես էդի, որտեւ Աստված քեզ տվեց թակավորություն, լիքը կանայք տվեց, պետք կներ, էլի կին կտարքես, դու խի ուրիշի կնոջը ցանկացար, խի ուրիշի կնոջը վերցրեցի։ Դու ես այդ մարդը ու քո թակավորությունը քո ձեռից պետքա առնվի, քո թակավորությունը պետքա խափանվի, կործանվի։ Եվ Դավիթը զղջաց մի անգամից, ասեց մեղք գործեցի Աստծո առաջ։ Ով կարդացել է կհիշի այս բանը, Նաթանը թեքվեց ու ասեց Աստված էլ քեզ ներեց։ Այն քերովբեներն էր, քավության քերովբեները։ Հենց քավություն արեց Դավիթը, զղջաց իր արածի համար, քերովբեները պաշտպանեցին իրան, պահպանեցին նույն դիրքի մեջ, որտեղ Դավիթը այդ մեղքը, Դավիթի գործած մեղքը մեղք չհամարվեց։ Քերովբեները հենց այս խորհրդապատկերն է սիրելիներ։ Եթե ես մեղ գործեմ ու արդարացնեմ Սավուղի պես, դե բերել եմ որ ասու խոսքը զանց անեմ, ասեմ, դա ասու խոսքը չկատարեցի, լավ եմ արել։ Չեմ կատարել, որովհետև այդ կենթանիները պետքա բերեի հենց ասուն էլ զոհ մատուցանեի։ Նույն բանն է դուրս գալի, լավ եմ արել։ Այսինքն իմ ասածը ճիշտ է։ Էլ քերովբեները չեն պահպանում իրան։ Էլ քերովբեները չեն այդ քավություն չկար դե որ քերովբեները պաշտպանեին։ Դրա համար Սավելն ասեց քո թակավորությունը պատրվեցավ, դու սենց, էլի Սավուղը բան չարեց։ Էլի էր արդարացնում իրար, Սամվել, արի քո տեր ասուն, ասա լավ, թողներ ինձի։
Էլի ինքը չէր մտնում վարագույրի հետև, հասկանում եք ինքը դրսից միշտ բաներ անում։ Լավ, մի խոսքով։ Հիմի տեսեք, վարագույրը մենք հասկացանք, չէ՞, վարագույրը մի բան է, որ երբ որ վարագույր ստեղ քաշած լինի, վարագույրի հետևը ես չեմ կարող տեսնեմ։ Չի երևա ինձի։ Դրա համար վարագույրը այն ժամանակ հին ուխտի մեջ այս խորհրդապատկերն էր, որ վարագույրից այս կողմ դեպի սրբության սրբոց ոչ մեկ չէր մտնում, իրավունք չուներ մտնելու, բացի քահանապետը տարին մի անգամ էլի եբրայեցիների մեջ է գրված։ Ես կարդամ այս տեղնել եբրայեցիների 10-րդ գլուխ 19-ից 20-րդ խոսքերը 10-րդ գլուխ 19-ից 20-րդ խոսքերը Արդ եղբայր, որովհետև համարձակություն ունենք սրբարանը մտնելու Հիսուսի արյունովը։ Այն ժամանակ Հիսուսի արյունը չկար, գիտեք ինչի համար չկար, սիրելիներ, որովհետև մարդիկ մարմնավոր էին պաշտում, գրին էին պաշտում, Մովսեսի գրով էին առաջնորդվում, վարագույրի մեջը չէին մտնում։ Բայց երբ որ Քրիստոսը մահացավ, վարագույրը պատրվեցավ, այսինքն կարա ամեն մարդ մտնի արդեն այդ վարագույրի հետևը։ Ոչ թե հոգին դուրս եկավ, այլ մենք կարանք մտնենք հոգու մեջ արդեն։ Ճամփա բացվեց մեզի, ոչ թե հարց տվող ախր այնքան հետաքրքիր հարցը տվե, էլ եկեղեցում չի ապրեմ Աստված։ Դուրս եկավ, ես չգիտեմ ումից հալսե այդ քարոզությունը, թե Սուրբ Հոգին ճղվեց, վարագույրը պատրվեց, Սուրբ Հոգին դուրս եկավ ընդեղից, էլ ընդեղ Սուրբ Հոգին չի բնակվում, արդեն մարդկանց մեջ է բնակվում եւ այլ, սենց վարդապետություն ես էլ եմ լսել, մեզ էլ են սենց ասած քարոզը նորահավատ ժամանակս իմ, ես էլ եմ տեսանել լսել, բայց սրանք բոլորը հələ մի կողմ դնենք։ Թող լինի դա մեր իմաստության մեջ։ Վերջին հաշվով իրականում տենց է, Սուրբ Հոգին արդեն մեր մեջ բնակվեց, որտեղ մենք մտանք, վարագույրը պատրվեց, մտանք Սուրբ Հոգու մեջ։ Տապանակն էլ է մեր մեջ։ Ահարոնի գավազանն էլ, մանանան էլ, կերակուրը, հենց իմի հասկացեք, սիրելի քուրիս եւ եղբայրս, եթե մեկը ինձ ասի, որ թուրքը մտնի քո տունը, քո երեխեքին սպանի, դու չես սպանի, շատ տենց հարցեր են տվել ինձի թվում է ձեզ էլ ոմանց էլ տենց հարցեր տվածած կլինեն։ Ես չգիտեմ դրա պատասխանը։ Ես չեմ կարող պատասխանի։ Ես որոշել եմ, որ չեմ սպանի, բայց շատ հնարավոր է այդ պարագանգային որոշածը չանցնի, ես սպանեմ։ Արեք անկեղծ լինենք մեկս մյուսի հետ։ Շատ հնարավոր է ես որոշած եմ, հա դե տշտամիս է կպահպանեմ իմ ընտանիքին, բայց գա այդ պահը չպահպանեմ իմ ընտանիքին։ Աղոտ կանեմ հենց ինձ էլ հետը սպանեն հետա։ Կարող է տենց էլ լինի։ Մենք չգիտենք ոնց կլինի, այդ պահը ցույց կտա ոնց կլինի։ Այսինքն երբ որ մենք վարագույրի մեջ մտնում ենք, Աստվածը արդեն առաջնորդում մեզ։ Ոնց Աստված կառաջնորդի տենց էլ կլինի։ Հասկանում եք, դրա համար շատ պահեր կա, ես նախորոք մերժել եմ ամեն մեղք։ Տշնամու սպանեմ էլ, թեկուզ իմ ընտանիքին էլ վնաս կհանդիպի, արդարության մեջ մնամ էլ, ընդունել եմ էդի, սիրում եմ ես ասում, այդ պատվիրան ընդունել եմ։ Բայց այդ պահը կգա, ոնց կվարվեմ, արդեն ես չեմ, էդի Աստված է։ Քանի որ ես ընդունել եմ այդ պահը, հիմնականում մեծ մասը այդ իմ ընդունած հասկացողությամբ կառաջնորդի Աստված ինձի, բայց շատ հնարավոր է մի հատ այնց իրավիճակ լինի, որ Աստված ուրիշ ձևի առաջնորդի։ Ուրիշ ձևի առաջնորդի։ Կհիշեք Բարաբա կինոն։ Ես այդ տիպի ֆիլմ եմ տեսել, քրիստոնեական ֆիլմ է, Քրիստոսին, որ Բարաբային արձակեցին, Քրիստոսին խաչեցին Բարաբայի փոխարեն, տենց է գրված։ Եվ երբ որ Բարաբան գնաց, ընկավ ստրկության մեջ, մի հատ սահականով հավատացյալի հետ մոտեցավ, ծանոթացավ, եկավ այն պահը, որ խաչը իրանց այդ վզների գցած համարների, ստրուկների համարների հետևը թաքուն խաչ էին արել։ Այդ խաչը երբ որ այդ հռոմեական զինվորները տեսան, ասին, դու էլ ես քրիստոնյա, Սահակն ասեց հա։ Բարաբային էլ տեսան կա, ասին, դու էլ ես քրիստոնյա, Բարաբան ասեց չէ, շատ եմ ուզում, բայց չէ։ Հասկանում եք, ինքը ընդունել էր քրիստոնեությունը, սիրել էր, հավանել էր, տվել էր այդ էմբլեմը խաչ էին արել, գցել էր վիզը, ինքը ընդունել էր էդի, բայց այդ պահին ասեց չէ։ Եվ Սահակը մի հատ իմաստուն խոսք ասեց, մինչև այսօր տպվել է իմ մեջ, ասեց ոչինչ Բարաբա, Աստված քեզ երևի ուրիշ բանի մեջ էլ է ուզում օգտագործի, դրա համար այս պահը անցկացրեց քեզ։ Իսկ մենք այսօր հավատացյալներս ուժացար, դու դժոխք կեթաս, սկսում ենք գավազանը, նիզակը, դու չգիտես ավտոմատ առնելու, հարձակվել դիմացինի վրա, ինչի համար։ Որտեղ մենք չգիտենք ախր Աստված ինչի համար է օգտագործում, ինչի համար թույլ տվեց էդի ինչ անելու հետո։ Բա ուր է դատավորություն անում, այդ դատավորության մասին մենք խոսացել ենք, որ չի կարելի ընդհանրապես դատել, ասուատորին նստել։ Դա ների գործն է, ներն է դա անելու։ Դատել հասկացողությունը։ Լավ, շարունակությունը կարդանք ուրեմն 19-20-րդ խոսքերներ։
Արդ եղբայր, որովհետև համարձակություն ունենք սրբարանը մտնելու Հիսուսի արյունովը, որն էլ նորոգեց մեզ համար նոր եւ կենթանի ճանապարհ վարագույրի միջովը, այսինքն իր մարմնովը։ Նոր ճանապարհ վարագույրի միջովը, Քրիստոսի մարմնովը։ Որն է Քրիստոսի մարմինը։ Այս Աստվածաշունչն է Քրիստոսի մարմինը։ Այս Սուրբ Հոգին է Քրիստոսի մարմինը, Սուրբ Խոսքերն են Քրիստոսի մարմինը։ Որ այդ Սուրբ Հոգիով մենք պետք է անցնենք դրա միջով։ Արդարությունը ընդունելով, սիրելով արդեն վարագույրը պատրվում է։ Քրիստոսի մահով, այսինքն խաչի վրայի մահով, երբ որ ես մահանում եմ խաչի վրա, երբ որ ինձ անարգողներին, հալածողներին օրտում եմ, աղոթք եմ անում իրանց համար, պատրվում է վարագույրը։ Արդեն ես կարամ մտնեմ այդ վարագույրից ներս, սրբության սրբոց կարամ մտնեմ։ Ես կարամ օգտվեմ Քրիստոսի մարմնից, որը մանանան է։ Ես կարամ օգտվեմ Ահարոնի գավազանից, երբեմն հանդիմանեմ ու ծաղկի, իմ հանդիմանությունը օգուտ բերի։ Ես կարամ այն բուրվարը արդեն լույս կարամ տամ, հոտ կարամ արձակեմ։ Իմ գործերով, իմ խոսքերով, իմ վարքով, իմ արարքով եւ այլ։ Եվ ես բոլորը եւ 10 պատվիրաններն էլ արդեն կարամ կկատարեմ, հոգով կկատարեմ սիրելիներ։ Սա հենց վարագույրի հասկացողությունն է, որ պատրվեց սիրելի հարստով։ Դա չի նշանակում, որ տաճարներում ապրում Աստված կամ չգիտես որտեղ է։ Մենք Սուրբ Հոգու տաճար ենք, Պողոս Առաքյալն ասեց։ Մենք Սուրբ Հոգու տաճար ենք, մենք պետք է խորհրդով հասկանանք։ Ոչ թե ենք քարե տաճարների մեջ։ Ամեն մարդ Սուրբ Հոգու տաճար է, իսկ քարե տաճարը մի հատ տաճար է։ Ես հենց իմի ուզում եմ աղոթք անեմ, ինչքան տես պետքա տրանսպորտ փոխեմ, ինչքան ճանապարհ պետքա գնամ, որ հասնեմ այդ եկեղեցին, որ ասու հետ հանդիպեմ ու աղոթք անեմ իրան։ Ոչ, տաճար եմ ես ինքս, իմ մեջ է։ Ես աչքերս փակում եմ ու հենց իրա մեջ եմ, արդեն սենց են երալեության մեջ խնդրում եմ իրան ինչ որ պետքա։ Փառավորում եմ իրան ոնց որ պետքա։ Սիրելի հարստվող, դա կատարվում է, վարագույրը պատրվում է միմիայն Սուրբ Հոգու միջոցով, այսինքն Քրիստոսի մահվան միջոցով, հենց մահացավ Քրիստոսը, վարագույրը պատրվեց, ես ուզում էի մի հատ էլ բան կարդայի, տեսեք, Մատթեոս 27:50-53 է, հետի քանի որ մենք կարդացինք, բայց այդ պատրվելու պահը, գերեզմանները բացվել են, ննջեցյանները դուրս եկան, խոսքից խոսք գնալով մի քիչ հեռացանք այդ մտքից, բայց հիմա մի քանի խոսքեր կարճ կասեմ այդ մասին սիրելիներ, որը ես համոզված եմ, որ շինություն կլինի մեր բոլորի համար էլ, որտեղ դա էլ է շատ կարևոր իմացողություն է, որ պետք է ամեն հավատացյալ իմանա այդ մասին։ Տեսեք, Մատթեոս 27:50-53 խոսքերը։ Եվ Հիսուսը դարձյալ մեծ ձայնով կանչեց եւ արձակեց հոգին։ Մեծ ձայն, շատ խորը մտքեր է, ես չգիտեմ, երևի ժամանակը չերիքի, որ ես ամենքի մասին, մեծ ձայնի մասին, հոգևոր իմաստն էլի խոսանք, անցնենք առաջ, լավ, մեծ ձայնը գիտեք որն է, որ ամբողջությամբ իմ հոգով ես ձայն եմ տալի, այսինքն իմ արարքը, իմ գործը, կարող է լռությամբ լնեմ, այն ամենաուժեղ հարվածից ասես լուր մնամ, դա մեծ ձայն է, որ մարդիկ տենալով սենց զարմանում են, ես ինչ կատարվեց, դա ձայն եմ հանում ես, ուշադրություն եմ գրավում բոլորին, մեծ ձայնով արձակեց հոգին, տեսեք, եւ ահա տաճարի վարագույրը երկու ճեղքվեցավ երևից մինչև ցածը եւ երկիրը շարժվեց, երբ որ վարագույրը ճեղքվում է սիրելիներ, ճանապարհը բացվում ինձի Քրիստոսի մարմնով խաչի, ճանապարհը բացվում դեպի ուր, դեպի սրբության սրբոցը, որտեղ մանանան է, որտեղ Ահարոնի գավազանն է, 10 պատվիրաններն են, բուրվարը եւ այլը։ Երբ որ ճանապարհը բացվում է, երկիրը շարժվում է, երկիրը մենք գիտենք ամեքսել, մեր մարմինը մեր երկիրն է։ Իմ մարմինը իմ երկիրն է։ Իմ մարմինը երկիրը շարժվում է։ Եվ որ ասում է երկրաշարժ կլինի աշխարհի վերջում, շարժվում է, ցնցվում ես դու ոնց։ Աստված կա, մի օր մի հատ եղբայր եկավ, արկածի աղբեր, մի հատ հայտնություն ա բացվել իմ մեջ, ես ցնցված եմ, սենց ուրախությունից բաներ եղել, երկիրը ցնցվել էր իրա։ Տես ասում է երկիրը երկիրը շարժվեց եւ քարերը պատառվեցան։ Երբ որ երկիրը շարժվում է, դու ցնցվում ես այդ հայտնությունից, այդ տեսողությունից, այդ արդարությունը տեսնելով քո մեջ որ առաջանում է հայտնություն, երկիրը ցնցվում է, այն ժամանակ քարերը պատառվում են։
Քարը ոնց կպատարվի, ջարդվավ, կիսվավ, խորհուրդն ասա, քար սրտերը մարդկանց պատառվում է։ Երբ որ կային հավատացյալներ, տեսեք շարունակության մեջ ասում է, քարերը պատառվեցան, գերեզմաները բացվեցան եւ շատ սուրբ ննջեցյանների մարմիններ հարություն առան։ Եվ երբ որ քար սիրտ ալը, մի հատ հավատացյալ կա, շատ ալս է, հա դե հավատում եմ, ախր բա ոնց է, տեսեք ես ին վրա լավ մի հատ օրինակ ասեմ։ Երբ որ քարոզում էին մարդիկ, ես ծիծաղում էի, ձեռի առնում, այնքան քար սիրտ էր իմ սիրտը, որ ես չէի ընդունում իրանց։ Ծիծաղում ասում, բա որ Աստված կախի սենց էլա, բայենի խի սենց էլա, բա որ Աստված բարի ախի սրան սպանեց, նրան սպանեց, եւ այլ, քար էր իմ սիրտը։ Ես մեռած էի, ես գերեզմանի մեջ էի, բայց սրբությունը սիրում էի Աստված գիտեր ինձ։ Եվ ասում այդ քարերը պատրվեցան ու գերեզմաններից դուրս եկան այդ սուրբ ննջեցյանները։ Այսքան երկար խոսեցինք, ոնց պոեզիի վրա է թեմա։ Եվ սուրբ ննջեցյանները դուրս եկան։ Եվ մտան սուրբ քաղաքը, Երուսաղեմ քաղաքը, այսինքն, երբ որ ես իմ հոգին դուրս եկավ, իմ քար սիրտը կոտրվեց, ջարդվեց ու ես մեռածս տեղից արթնացա, իսկականից ասի Աստված կա։ Ես արդեն հարություն առա, իմ աչքերը բացվավ, ես տեսա արդեն որ Աստված կա, արդարություն կա, արդարությունը հաղթում է։ Ու մտան ասма սուրբ քաղաքը ու շատերին երևեցին։ Ես մտա սուրբ քաղաքը, այսինքն սուրբ մարդկանց մեջ, սուրբ շրջապատի մեջ, իմ շփումը սուրբ քաղաքում էր, այսինքն սուրբ մարդկանց հետ էր, իմ գործը սուրբ քաղաքի մեջ էր, այսինքն սրբության գործեր էի ես անում, բարի ու արդար գործեր էի ես անում։ Ու շատերին երևացին, ինչի՞ չասեմ բոլորին երևացին։ Բոլորին չերևացին, որովհետև բոլորը չտեսան ինձ այդ ժամանակ։ Ես երբ որ եկա հավատքի, բոլորը չտեսան, շատերը տեսան ուրախացան, սուրբերը տեսան, բայց անհավատները չտեսան այդ։ Չտեսան, ծիծաղացին, գժվերը այս էլ դարձավ դրանցից, չտեսան։ Այստեղ ասում է շատերին երևացին, իսկ շատերին էլ չերևացին։ Մինչև այսօր էլ կատարվում է, հավատացյալ կա, որ մարդկանց առաջին չի երևում, բայց ոմանց առաջին երևում է ինքը որպես։ Ոնց որ Քրիստոսը գրված է Քրիստոսի մասին, հարությունից հետո, երրորդ օրը երբ որ հարություն առավ, 40 օր շրջեց երկրի վրա։ Ու բոլորը չտեսան իրան, մենակ սուրբերը տեսան, գրված է Աստվածաշնչի մեջ։ Աշակերտներն ու սուրբերը տեսան։ Այսինքն ով սուրբ է, տեսնում է այս մարդը արդար է, բարի է, տեսնում է ինքը։ Տեսնում է, հավանություն է տալի, ընդունում է դրան։ Իսկ այն անհավատ մարդիկ չեն տենում, տեսնում են իրան, տեսնում են իր բարի գործը, բայց չեն տեսնում։ Տեսնելով կտեսնեն եւ չեն տեսնի, Հիսուսն ասեց։ Չեն տեսնում, հիմար են, այդ ինչ արին որ, չեն տեսնում դրանք կույր են որտեղ։ Այս հասկացողությունն է, այս արտահայտությունն է դա սիրելիներ։ Ուրեմն սիրելի հարց տվող, սենց կոնկրետ հասկացողության գանք, վարագույրը պետքա պատրվի անպայման մեր խաչի վրա լինելով։ Երբ որ ես խաչի վրա կլնեմ, անարդարությամբ ինձ կխաչեն, ես սխալ բան չեմ արել, մեղք չեմ գործել, բայց կպատժեն ինձի, բայց կանարգեն, բայց կհայհոյեն, բայց կբամփասեն, կդատեն ինձի, այն ժամանակ սրբության սրբոցը բացվում է իմ առաջին։ Երբ որ ես խաչի վրա ինձի անարգում են, խաշտ են անում, անարգում են, ու երբ որ ես մի բան էլ, որ ես համբերում եմ, իրանց համար աղոթք եմ անում, այդ ժամանակ պատրվում արդեն վարագույրը։ Այն ժամանակ դու կտեսնես, կմտնես Աստծո հետ անմիջական հարաբերության, անմիջական գործի մեջ, անմիջական դեմ առ դեմ կզրույցես Աստծո հետ, կխոսաս։ Իր ծրագրերը ոչ մեկն էլ քեզանից գաղտնիք Աստված չի պահի։ Բոլոր իր ծրագրերի մասին Աստված քեզ կասի։ Ես աղոթք եմ անում, որ բոլորս էլ մտնենք այդ սրբության սրբոցը, այդ վարագույրի են կողմը մտնենք, պատրվի վարագույրը մեր համար։ Մեր համար ոչ մի արգելք չլինի սրբության սրբոց մտնելու համար։ Բոլորիդ համար եմ աղոթում, իրականում աղոթում եմ, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Թող Աստված օրհնի ձեզ։ Թող Աստված օրհնի ձեզ, սիրելիներ։ Այսքանը Քրիստոսի անունով, ամեն։